Թիվի Արմրուն Ռուսաստանում գործող ռուսալեզու առաջին եւ միակ հայկական հեռուստաընկերությունն է։ Արդեն 2 տարի շարունակ հեռուստաընկերությունը 24 ժամյա եթեր է սփռում Ռուսաստանի Դաշնությունում եւ ԱՊՀ երկրներում։ Հիմնականում երիտասարդական մշակութային ուղղվածություն ունեցող հեռուստալիքը նաեւ լրատվական ծրագրով է ներկայանում աշխարհին։ Այսուհետ ռուսալեզու մեր 4 միլիոն հայությունը Հայաստանից բացի ընդգրկուն տեղեկատվություն կստանա նաեւ Արցախի քաղաքական կյանքի մշակութային անցուդարձի մասին։ Վեստի Արմենիա լրատվական բլոկը հերարցակ ակվում է ամեն օր եւ այն օրվա ընթացքում կրկնվում է 10 անգամ։ Արցախը եւս տեղ կունենա այս տեղեկատվական բլոկում։ Արցախի լրատվական բլոկը մտնելու է Վեստի Արմենիայի մեջ, այսինքն Վեստի Արմենիան ներկայացնելու է Հայաստանը եւ նաեւ ներկայացնելու է օրու մեջ Արցախը։ Այսինքն օրու մեջ 2 ռեպորտաժ կամ 1 ռեպորտաժ հերարցակվելու է Արցախից։ Արցախի մասին տեղեկատվության պակաս ինչ խոսք կա եւ այս հեռուստաընկերությունը փորձելու է լրացնել բացը։ Մասնավորապես լուսաբանվելու են տարբեր հիմնադրամների կամ բարերարների կողմից Արցախում կատարված ներդրումային աշխատանքները, Սփյուռքի մեր հայրենակիցներին մասնակից դարձնելով Արցախում իրականացվող բոլոր գործընթացներին։ Մենք նույնիսկ դիասպորային ներկայացնելու ենք, թե որտեղ են ծախսվում իրենց տրված գումարները եւ ուր են գնում այդ գումարները։ Դա նույնպես խտանք հանդիսանա, որ այդ անձնավորությունը, ասենք, բարերար է, թե հիմնադրամ է, դա ինքը կողնակություն կզգա, որ իր տրված գումարի արդյունքը տեսնում է եւ հետագայում երկրորդ անգամ նույնպես կտա։ Ինչպես նկատեց ԼՂ մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարար Նարինե Աղաբալյանը, հայրենիքի այս հատվածի մասին տեղեկատվության փոխանակումը նաեւ ազգի միաբանության գործում կարեւոր դերակատարություն է ունենալու։ Այսօր մենք անդադ խոսում ենք տեղեկատվական պատերազմի մասին, խոսում ենք Արցախի տեղեկատվական մեկուսացման մասին եւ համարում ենք, որ սա գործնական քայլերից մեկն է այդ մեկուսացումը ճարքելու եւ Արցախի մասին ինֆորմացիա տարածելու համար։ Մեր հայրենակիցները Ռուսաստանում կարող են այս ալիքի միջոցով քաջատեղյակ լինել, ցանոթանալ Արցախում մտածող գործընթացներին, բայց ես ուզում ասել, շատ կարևոր է նաև, որպեսզի այս գործընթացներին տեղյակ լինեն այն երկպետությունները, որոնք այսօր զբաղվում են Ղարաբաղան հարցի քաղաքական լուծման հարցով, որտեղ նրանք ժողովրդներն էլ պիտի իմանան, ինչ է այստեղ կատարում Արցախում, ով ենք մենք եւ ուր ենք գնում։ Մեծ հնարավորություն կտա, որպեսզի Արցախը կապել արցախցիների հետ, որոնք ապրում են, դրսում են ապրում։ Արցախի պետական համալսարանը պատրաստ է այդ հարցում աջակցելու և պատրաստելու համապատասխան ծրագրեր։ Ողջունելով հեռուստաընկերության մուտքը Արցախ, ԼՂ նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Դավիթ Բաբայանը հանդես եկավ նաև խորհրդատվությամբ։ Դավիթ Բաբայանի սպասելիքն այն է, որպեսզի բոլոր նյութերը լինեն բարձրորակ եւ արտացոլեն Արցախի կյանքն ամբողջությամբ։ Անհրաժեշտ է նաև Արցախի քարտեզը դնեք ձեր ռեկլամների մեջ, որովհետեւ անընդհատ Հայաստան Արցախի մասին նույնիսկ քարտեզը չկա, իսկ սա շատ կարևոր է։ Եվ բնական է, որ պիտի ակտիվ աշխատեք նաև շրջաններում։ Միայն Ստեփանակերտով չսահմանափակվեք, պաշտոնական տեղեկություններով չսահմանափակվեք, և մենք էլ ինչով կարողանանք օգնենք։ Տակցային կենտրոնի աշխատանքը ցանկալի մակարդակի հասցնելու ուղղությամբ աշխատանքներ դեռ պետք է տարվեն։ Այն որդիմ արհեստավարչը խոստովանեց նաև TV Armru հեռուստաընկերության հայաստանյան գրասենյակի տնորեն Վահան Ղազարյանը, մասնաճյուղի աշխատակիցների վերապատրաստման ուղղությամբ աշխատանքներ տարվելու են։ Գրանտոտելը մեզ տրամադրում է հյուրանոցային համարներ մոտ 1-2 ամսով։ Մենք Երևանից գործողում ենք այստեղ մասնագետներ, որպիսի անընդմեջ աշխատին այստեղի լրագրողների հետ։ TV Armru հեռուստաընկերության Արցախի տխտակցային կետի աշխատակիցները մինչև օգոստոսի 15-ը կվերապատրաստվեն նաև Երևանում, իսկ մինչ նրանց գործի անցնելն այդ ընթացքում Արցախի մասին լուրերը կպատրաստեն ընկերության հայաստանյան գրասենյակի լրագրողները։ Արդեն օգոստոսի 1-ից բարբերաբար լուրեր կհնչեն Արցախի մասին, իսկ 6 ամիս անց մեր հանրապետությունը աշխարհին կներկայանա նաև լուրերի առանցին բլոկով։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր։